Բարի լույս, հարգելի հայրենակիցներ, հուսով եմ լավ եք, ուզում էի մի երկու բառ խոսել իրավիճակի մասին կորոնավիրուսով պայմանավորված և մի քանի լուր հայտնել ձեզ, հավանաբար նկատել եք, վարչապետն էլ իր Facebook-յան էջում գրեց, որ հաստատված ախտորոշումով մեր պացիենտը իրեն լավ է զգում, ջերմություն և այլ սիմպտոմներ չունի, հուսով ենք հենց այդպես է կշարունակվի, նույնը մեր ժամանակավորապես հատուկ վայրում ապրող քաղաքացիների մասով կարող եմ ասել, նրանք էլ բոլորը լավ են իրենց զգում, որևէ գանգատ չունեն և հույս ունենք, որ հենց այդպես էլ կշարունակվի այդ 14 օրը, որից փաստորեն մնաց արդեն 12 օր։ Ուզում եմ նաև տեղեկացնել, որ երեք առավոտյան վարչապետի մոտ տեղի ունեցած խորհրդակցությունից հետո կառավարությունը արտահերթ որոշում է ընդունել, որը հավանաբար այսօր կհրապարակվի և վաղը ուժի մեջ կմտնի հետևյալի մասին. Իրանի Իսլամական Հանրապետության հետ սահմանափակումները սահմանահատումների, գիտեիք, որ ընդունվել են երկու շաբաթ ժամանակով, մինչև մարտի 10-ը, սակայն պայմանավորված համաճարակային իրավիճակով Իրանում որոշում ընդունվեց այդ սահմանափակումները երկարացնել ևս երկու շաբաթով և նրանք գործեն առնվազն այս պահին ընդունված որոշումներով մինչև մարտի 24-ը, ինչպես նաև որոշակի բացառություններ, որոնք կային, հատկապես բեռնափոխադրումների մասով, դրանք կհանվեն ժամանակավորապես նույնպես մնալով սահմանափակումների դաշտում։ Վերջնական որոշման հրապարակման մասին մենք կհայտնենք իհարկե մամուլով, որպեսզի բոլորը տեղյակ լինեն, սակայն ուզում եմ ասել, որ ամեն դեպքում որոշումը արդեն ընդունվել է, մնում է հրապարակումը և ուժի մեջ մտնել է։ Ինչպես նաև ուզում եմ կիսվել իմ սեփական զգացումներով, որ կարծես թե ամեն ինչ լավ է լինելու, որտեվ առավոտյան արթնացա ու տեսա ինչ լավ եղանակ ունենք, նայեցի եղանակի տեսությունը, որը բարենպաստ է, այսինքն նշել եմ ու հիմա էլ եմ ասում, որ սուրճնչառական վարակները հիմնականում գրոհում են մարդկանց ձմեռային ժամանակաշրջանում և նահանջում են տաք ժամանակաշրջանում և մենք հիմա թևակոխում ենք պայծառ գարուն, դրսում լավ եղանակ է, որը նպաստում է թե վիրուսների ոչնչացման եղանակին, թե մեր կողմից դրսում լինելուն, որը էլի ավելի նպաստավոր պայման է չտարածման համար հիվանդության և նման լավ տրամադրության օրը սկսում ենք, բոլորին բարձր տրամադրություն եմ ցանկանում, լավ եղեք, հիշեք մեր կողմից խորհուրդ տրվող պաշտպանիչ միջոցները, անձնական հիգիենայի, ձեռքերի լվանալու, ինչքան հնարավոր է սուրճնչառական վարակներ ունեցող մարդկանց հետ ժամանոթիկից չշփվելու և գանգատների դեպքում բուժական հաստատություններ դիմելու խորհուրդները։ Շնորհակալություն, ուշադրության համար, լավ եղեք, նորություններ լինելու դեպքում նորից կհայտնենք բոլորիդ, ստեսություն։